Դարձյալ եթերում երաժշտական կատակներ Էջն է, և ես սիրով ներկայացնում եմ մեր հյուրերին՝ Կարեն Անանյան և Տիգրան Ալավերդյան։ Կարեն Անանյան. Հետաքրքիր է, ինչ մասնագիտություն կընտրեր Կարենը, եթե չծնվեր պրոֆեսիոնալ երաժշտի ընտանիքում։ Այնպես որ զարմանալի չէ, որ նվագել սկսեց 5 տարեկան հասակից, հետաքրքրվելով դասական, իմպրովիզացիոն ջազային երաժշտությամբ։ Իսկ վերջին ոճին լավ տիրապետելու պատճառով ծնվեց իր գործունեության մյուս ոլորտը՝ սեփական ստեղծագործությունները։ Իսկ այսօր արդեն Կարենը Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դաշնամուրային և ստեղծագործական բաժինների երրորդ կուրսի ուսանող է։ Արամ Խաչատրյանի անվան դաշնամուրային մրցույթի դիպլոմանտ և Կոնստանտին Սարաջևի դաշնամուրային մրցույթի դափնեկիր։ Կարեն, ինչպես ընդունված եմ, մեկ հարց։ Ես նշեցի, որ քո ծնողները պրոֆեսիոնալ երաժիշտներ են, 2 տարի հետո դու նույնպես։ Հարցս հետևյալն է. արդյոք չի առաջանում գործիքից օգտվելու պրոբլեմը։ Պրոբլեմ երևի չի առաջանում, աշխատում ենք իրար զիջողական լինենք, բռնումով ենք մոտենում։ Շնորհակալություն։ Մեր հաղորդումներից մեկի ժամանակ ես ներկայացրեցի Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ասպիրանտ և դասախոս Տիգրան Ալավերդյանին։ Այսօր նա դարձյալ մեր հյուրն է, և ինչպես ինքը խոստովանեց անցյալ անգամ, յուրաքանչյուր նորոր իր կյանքում բերում է իր հետ նորություն, որը նա արտահայտում է իր երաժշտության մեջ։ Դե ինչ, կարծում եմ այսօր ևս մեկ անգամ դրանում կհամուզվենք։ Տիգրան, պատմի մի փոքր, ինչպես ծնվեց քո և Կարենի զուգանվագը։ Օսկար Պիտերսոնի և Կաունտ Բեսի տեսավորովակը դիտելուց հետո մենք որոշեցինք կազմել մեր զուգանվագը։ Պասելով իզ ինչով ենք մենք վատ։ Շատ հաճելի է, որ լավ օրինակները վարակիչ են։ Իսկ այժմ լսենք Կարեն Անանյանի և Տիգրան Ալավերդյանի կատարմամբ Չայկովսկու հին ֆրանսիական երգը և Բարի գիշեր երեխաներ հաղորդման երգի կատակային տարբերակը, որից կարծում եմ երեխաները չեն քնի։ Thank you.
Thank you.